Եւ այո, սա եռատոն է, Շուշիի ազատագրման օրը, Արցախի պաշտպանության բանակի օրը եւ երկրորդ համաշխարհային պատերազմում մեր տարած հաղթանակի օրը։ Դուք որ գաք իշխանության, ինչ եք անելու, որ այդ եռատոնի, տոնի այս գաղափարը, որը այսօր կարծես թե չկա, վերականգնվի։ Նախ եւ առաջ մենք լիարժեք հիշելու ենք, պատվելու ենք, հարգելու ենք մեր այն հայերին, մեր հայրենակիցներին, մեր ընկերներին, եղբայրներին, որոնք մեզ հետ են, մեր կողքին են եւ ներդրումն են արել մեծագույն, եւ մենք նրանց պարտք ունենք տալու, նրանց ընտանիքներին, ովքեր զոհվել են, փառք ու պատիվ նրանց, նրանց ընտանիքներին, կյանք են տվել մեզ համար, ովքեր հաշմանդամություն են ձեռք բերել, նրանց նույնպես, նրանք լինելու են մեր ամենօրյա հոգածության ներքո, պաշտպանելու ենք նրանց իրավունքները մինչև վերջ, որովհետև նրանց շնորհիվ է, որ մենք այսօր կանք, մեր հզորությունը պահպանում ենք։ Եվ իհարկե գնահատելու ենք, դրա հիման վրա էլ մշակելու ենք քաղաքականություն, քաղած դասերով, ինչպես անել, որպեսզի երբևէ այլևս չկրկնվեն աղետներ, որ նաև եղել են անկարող իշխանությունների պատճառով, եւ սա նաև ոչ միայն ապիկար, այլ նաև ոչ հայանպաստ քաղաքականություն վարելու պատճառով մենք պետք է մշակենք սրա հիման վրա մեր ապագան, մեր հետագան։ Սա է կարևորը, որ մենք սա զուտ հիշողություն չէ, մենք այդպես կմնանք ուղղակի տեղում։ Պետք է հիշենք, դրա հիման վրա մշակենք քաղաքականություն ու գնանք առաջ։ Համակարգված, հստակ, մենք աշխարհասփյուռ ազգ ենք, զորեղ, մենք ունենք այդ բոլոր հնարավորությունները։ Պարոն Թաթոյան, այսօր Փաշինյանն իր ուղերձում որևէ բան չկար եռատոնի մասին, պարզապես էլի շեշտվում էր խաղաղությունը, որ Ադրբեջան եւ Հայաստան միջեւ խաղաղություն է եւ վերջ, այսինքն կամաց-կամաց այս բոլոր էջերը մոռացության են տալիս։ Մի հատ եկեք հիշեք 2010, ես հատուկ կարդացել եմ 2018 թվականի Շուշիի ազատագրման օրվա կապակցությամբ նրա ուղերձը։ Ամբողջությամբ ձոնում է, գովերգում է մեր արցախյան պատերազմը, հերոսներին, որ սա ամենապատմության մեծագույն ձեռքբերումներից է։ Ով պիտի իմանար, որ չարաչար պետք է խաբվեր մեր ժողովուրդը, իսկ հետո իր սխալ քաղաքականության պատճառով այսքան կորուստներ կրեինք, եւ պատմության մեջ առաջին անգամ Արցախում էլ հայ չի ապրում, ու հիմա տեսեք իր սխալները, սեփական սխալները կոծկելու քաղաքականությունը։ Նա եթե հնարավորություն ունենար, նա երկրորդ համաշխարհային պատերազմի, այս մեծ հայրենական պատերազմում տարած հաղթանակի օրն էլ այլևս չէր նշի։ Եվ վերցնենք մեր բանակի օրը, հունվարի 28-ը։ Նրանք բանակի օրը նսեմացնելու համար տարվա մեջ պատահական մի օր ընտրեցին, իբր նշելու հայրենիքի պաշտպանի, բայց տարվա մեջ ոչինչ չասող օր։ Դա կարծում եք պատահական է։ Ոչ, դա մոռացության մատնելու այս քաղաքականության քայլերից մեկն է։ Ես ասում եմ ձեզ, եթե նա հնարավորություն ունենա, նա այս օրն էլ միանշանակ մոռացության կտա։ Պարոն Թաթոյան, եւ ինչ եք կարծում, այսօր Ռուսաստանն ու Հայաստանը երկկողմանի պահպանում են եղբայրական ազգի գաղափարը եւ ինչ հարաբերությունների վրա է, ինչ սանդղակի վրա է գտնվում ռուս-հայկական հարաբերությունները։ Տեսեք, ես այս օրվա խորհուրդը պահպանելով ասեմ նախ, որ ինձ համար այս օրը առաջին հերթին երկրորդ համաշխարհային պատերազմում եւ մեր թիմի համար տարած հաղթանակի օրը իմ հայրենակիցների, իմ ժողովրդի արած մեծագույն ներդրումն է այդ հաղթանակի մեջ, ոչ միայն մարտի դաշտում, այլ թիկունքում։ Մենք երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին ունեցել ենք նաև հզոր նախարարներ, կառավարությունում աշխատող մարդիկ, որոնք պահել են թիկունքը, տանկեր են ստեղծել, զենքեր, զինատեսակներ, հաց են ստեղծել, որպեսզի մեր կարողանանք թիկունքում ուժեղանանք եւ մարտի դաշտում էլ պայքարենք, օրինակ ենք եղել։ Իսկ ինչ վերաբերում է Ռուսաստան-Հայաստան հարաբերություններին, ես ընդամենը օրվա խորհուրդը չխախտելով ուղղակի պարզապես ասեմ, որ ռուս, հայ եւ ռուս ժողովուրդների միջեւ դարավոր բարեկամություն եղել է, այդ դարավոր բարեկամությունը մենք իրավունք չունենք մոռանալ, չենք էլ կարող մշակութային կապերով, նաև մենք տասնյակ հազարավոր հայրենակիցներ ունենք, որոնք գնում են Ռուսաստանում իրենց հանապազօրյա հացն են վաստակում, ուղարկում ենք, այնտեղ ապրող մեր հայրենակիցներ ունենք։ Ռուսաստանի հետ հարաբերություններում կան խնդիրներ, կան։ Ռուսաստանի հետ հարաբերությունները հեշտ չեն, եւ մենք երբեք չպետք է նրանց նայենք որպես հեշտ հարաբերություններ։ Մենք պետք է դրանք իրենց բոլոր բարդություններով հասկանանք։ Խնդիրները եղել են այս իշխանության քաղաքականության պատճառով։ Այո, խնդիրները եղել են նրանց պատճառով, բայց ռուսական կողմին էլ մենք հարցեր ունենք։ Հարցեր ունենք, թե օրինակ Արցախում, երբ խաղաղապահ զորագունդը կար, մեր հայրենակիցներն այնտեղ էին, ինչու մեր նրանց հույսով էին գնացել, ինչու մեր հայրենակիցները չպաշտպանվեցին։ Ջերմուկի հարձակման ժամանակ Սյունիքի, ինչու այդքան ֆորմալ ձևական պատճառաբանություններով Հայաստանին աջակցություն չցուցաբերվեց։ Սրանք հարցեր են, այո, որ ես պատասխաններ եմ պետք եւ բայց նորից եմ ասում, սա Հայաստանի իշխանությունների ձախողված քաղաքականության արդյունքն է։ Գիտեք, մի բան էլ ասեմ, ձեր հարցը որպեսզի ամբողջական պատասխանը հնչի։ Մենք հաճախ ենք տարբեր մարդիկ սովոր են մեղադրել տարբեր երկրների։ Ռուսաստանը այս չարեց, Եվրոպան այն չարեց։ Բա մենք եկեք հասկանանք մեր իշխանությունը ինչ է անում, եթե դու պահանջ չներկայացրեցիր, քո շահերը առաջ չտարար, ամեն պետություն ունի ինքը իր շահը։ Մենք էլ մերը պիտի ունենանք, դրա համար մեզ պետք է Հայաստանի շահերով ղեկավարվող իշխանություն եւ ոչ թե ադրբեջանամետ եւ Ադրբեջանի շահերն առաջ տանող այս իշխանությունը։ Եվս մեկ անգամ շնորհավորում ենք։